porque a obra de sus hijos, amén. Padre nuestro, glorificas es su dirección, y el deseo que es un y el sin campo, porque se quiso escribir en ti, se salte en el mar pastor, tú me casó, y todo me salviste, porque se me tomó de los patamas, y en mi camino de disposición, al que ya se desechare, si voy a traición y resolución, y el par a mi fiales, amén. Ասաղմո սերբությունս և զանգաչանս ընկացի մարդս են ասպած, ի հաջույս բարյար կամացյուրոց, մեր մեղացի և մեր պազում հանցանած ընդողություն շտորես ձեր, իչարյած պրկես էի մեղաց մայս է, և նվապարկ Հավիտյանս, ամեն։ Եթե կարդեր ամինային երկիր, ծառայեցեք դե անդրադառնալ, մեր ձեր առաջինը
Thank you.
primește va vechias, a vechelița mea. Thank you.
Եվ ասաց, ով եղբայրներ, պետք է, որ կատարվեր գրվածը, ինչ որ նախորոք Սուրբ Հոգին ասել էր Դավթի բերանով, Հուդայի մասին, որ Հիսուսին բռնողներին առաջնորդ եղավ, որովհետև նա մեզ հետ մեր խմբի մեջ էր, և նրան էլ վիճակված էր այս սպասավորությունը. Սա իր անիրավության վարձով մի ագարակ գնեց, և ուրջելով մեջտեղից պատրվեց, ու նրա ամբողջ փորը դուրս թափվեց. Եվ այս բանը հայտնի եղավ բոլոր նրանց, որոնք Երուսաղեմում են բնակվում, այնպես որ մինչև իսկ այն ագարակը կոչվեց իրենց բարբարով Ակեղդամա, այսինքն արյան ագարակ, որովհետև Սաղմոսների գրքում գրված է, թող նրա տունը ավերակ լինի, և չգտնվի մեկը, որ նրա մեջ բնակվի, և նրա պաշտոնը թող ուրիշն առնի, Ապ մեկն այս մարդկանցից, որոնք մեզ ուղեկցում էին ամբողջ ժամանակ, երբ Հիսուսը երկրի վրա մեզ հետ էր, սկսած Հովանեսի մկրտությունից, մինչև այն օրը, երբ մեր միջից երկինք վերացավ, պետք է, որ նա մեզ հետ վկա լինի նրա հարությանը, և ներկայացրին երկուսին, Հովսեփին, որ ին Բարսաբա էին կոչում, և որ վերանվանվեց Հուստոս ու Մատաթյային, Եվ աղոտ կանելով ասացին, «Տեր, դու որ գիտես բոլորի սրտերը, ցույց տուր այս երկուսից մեկին, որին ընտրեցիր, որպիսի առնի վիճակն այն պաշտոնի և առաքելության, որից Հուդան ընկավ իր տեղը գնալու համար»։ Եվ նրանց համար վիճակ գծեցին, վիճակն ելավ Մատաթյային, և սա դասվեց 11 առաքյալների հետ։ Երբ Պենտեկոստեի օրերը լրացան, բոլորը միասիրտ միատեղ էին, Եվ հանկարծակի երկնքից հնչեց մի ձայն, Սաստի կողմից եկած ձայնի նման, և լցրեց ամբողջ տունը, ուր նստած էին։ Եվ նրանց երևացին բաժանված լեզուներ, նման բոցեղեն լեզուների, որոնք և նստեցին նրանցից յուրականչուրի վրա։ Եվ բոլորը լցվեցին Սուրբ Հոգով, և սկսեցին խոսել ուրիշ լեզուներով, ինչպես որ Սուրբ Հոգին նրանց խոսել էր տալիս։ Եվ կային Երուսաղեմում բնակվող հրեաներ, երկյուղած մարդիկ, եկած երկնքի տակ ապրող բոլոր ազգերից։ Եվ այս ձայնը լսվեց, բազմությունը հավաքվեց ու խռնվեց, որովհետև լսում էին, որ նրանք խոսում էին իրենցից յուրականչուրի լեզվով։ Ամենքը հիանում էին և զարմանում, ու միմյանց ասում էին,
Չէ՞ որ սրանք բոլորը, որ խոսում են, գալիլեացիներ են, բայց ինչպես է, որ մենք նրանց լսում ենք, մեր յուրաքանչյուրի բարբարով, որ ծնված օրից խոսում ենք, մենք պարթևներ, մարեր և իրամացիներ, և նրանք, որ բնակվում են Միջագետքում, Հրեաստանում, և Գամիրքում, Պոնտոսում, և Ասիայում, Ֆրուգիայում, և Պամփյուլիայում, Եգիպտոսում, և Կրենիայի հարևան Լիբիայի շրջաններում, և Ռոմից եկածներ, թե հրեաներ, և թե հրեության դարձածներ, կրետացիներ ու արաբներ. Լսում ենք, որ նրանք խոսում են մեր լեզուներով Աստծո մեծագործությունների մասին. Բոլորը զարմանում էին և միմյանց ասում, ինչ կարող է լինել սա, իսկ ուրիշներ ծաղրելով ասում էին, նոր գինուց հարբած են։ Ալելույա, ալելույա, գովյա Երուսաղեմ ըստեր, և օրնյազ Աստված քոսի հոն։ Ալելույա, Thank you.
ճշմարտ արդես է ոչ կարծով, չարջարյալ, խաչյալ, տարյալ, երոնտավոր արությալ, երյալ երկին ստորի մարնով, նստավն վաչ մեհով, կարող սենով իմ մարնով եմ արովով, իրակել ես կենտանից եվ ես մերյաս, որով ծագավորության ոչտով ատշան, ավարան, երիսուր պոգին, աներ երի կազարյան, որ խոսեց ավորեն ես երի կարգարենց եվ ավետարան, որ է չի հորդարան, խարությաս դարակյասն, եվ հրագեցար իսուրսը, ավարան, երի հարություն, իկավություն երիտողություն մերած, իրարություն մերելոս, իտատաստան ալիպենի ծոքոց եմ արնոս, արկայություն երկնիս, երիտյան սրամիտեն ատան։ Իսկ մենք բարավորեցում կորան աշկանձավիտյանց, երկիր պականը հոմսը չոր երորդության և միասպատության, որ եվ որքոր եվ որքույն սրպով, այշում երբ ինչ եվ ավիտյանց, ավիտելից ամեն։ Եվ եմ ասպատությանս տեր ալաչեցում, Yeah.
Aleluia, aleluia.
Yeah.
պատություն եկավություն, երիտովություն մեղաց։ Ամենայն ժամանակ
Dumnezeu de Hristos prea cel celos, El este șata de zbor, paras. Yeah.
Ձեզ եմ ընթերցում նորին Սուրբ Օդություն Գարեգի երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսի պատգամը, մեր Տեր Հիսուս Քրիստոսի հրաշապարտ հարության տոնի տարեթով։ Հանուն Հոր և Օրդով և Օրդուն Սրբով, ամեն։ Քրիստոս հայրա իմ եղելոց։ Օրդնյալ է հարությունը Քրիստոսի։ Սիրելի բարեպաշտ հավատացյալներ, այսօր Սուրբ Հարության հրաշապարտոնը տոնդ վերհարումի մեր գյուղ մահվան հանդեպ հատմության։ Քրիստոս հարություն է առել, բացվել է գերեզմանի դուրը, հրեշտակները կյանքը լուսեղեն, ավետիս են բերել, առաքյալները զորացել և ոգեշնչվել են հարության հրճի հայտնությամբ։ Սքանչելախորուրդ հարության մեր Տերը Հիսուս Քրիստոս մարդկությանը պարգևեց գողգոտաներից հառնելու, մահին հաղթելու և հավիտենական կյանքը ժառանգելու երկնային շնորը։ Մենք այդ վստահությամբ ենք քաջալերվում, նաև գոտեպնվում նեղությունների ու վշտերի մահվան ահասարսուռ իրողության հանդիման, ունենալով հաստատուն հավատը, որ Քրիստոս հարություն է առել և նորոգել է կյանքը, դուրս բերել մարդկությանը մեղքի ու չարիքի խավարից, հաշկություն հաստատել մարդու և Աստծո միջև։ Աստված հավիտենական կյանք տվեց մեզ, և այդ կյանքն է, որ նրա որդու մեջ է, ասում է առաքյալը։ Քրիստոսի հարության բացվել է օրդնյալ կյանքի, հույսի սիրո խաղաղության և համերաշխության լուսավոր ուղին։ Այս կենարար ճանապարհից շեղումը հարության փոխարեն մահ ու ավեր է սպրում, փրկության փոխարեն դատապարտություն և կործանում, կյանքը դարձվում ատելության բաժանումների հորձանուտ լի չարի փորձություններով ու վտանգներով։ Սիրելիներ, անցյալ տարի մեր ժողովուրդը հրճի նմանության վերստին կրեց խաչելության տառապանքը, պատերազմի դժոխային հնոցում չարչանած Գողգոթա անցնելով զոհվեցին հազարավոր մեր սիրասուն զավակներ, կործեցինք Արցախի հարազատ հայրենիքի զգալի մասը, ինչպես պատերազմից առաջ, այնպես և հետ պատերազմյան շրջանում մեր կյանքում հաստատուն չեղան դերունապատվեր սիրո և համերաշխության նախանձախնդրությունը։ Աստծո պատգամների համաձայն կենսակերպը։ Բարակումներն ու սերմանվող ատելությունը, անհանդուրժողության ոգին, շարունակվող քաղաքական ալեկոծումները, նոր ցնցումների ու անկումների վտանգի առջև են կանգնեցրել մեր երկրին ու ժողովրդին, ստվերելով նաև հայրենանվիրումի ազգասիրության վեր գաղափարները։ Իսկ հայրենիքի անվտանգության չփարատվող մտահոգությունը, հայրենական կյանքի տեսլականի բացակայությունը, հիասթափությունն ու հուսախաբությունը անորոշության խավարով են մտագնել ապագայնատեսիլ մեր հույսերը։ Ոչ մի հանգամանք, ոչ մի նպատակ, ոչինչ չի կարող արդարացնել ազգի ու հայրենիքի մասնատուն ու տկարացումը,
ազգային եւ հոգեւոր մեր արժեքների նախյաց ավանդների ոտնահարումը, նոր սերնդի ապազգայնացումն ու բարեազրկումը, ազգի արժանապատվության ու պատվի նսեմացումը, մեր առջև ծառացած քաղաքական, տնտեսական, սոցիալական բարձ հիմնախնդիրների հանդիման, ճգնաժամային դժվարին հանգամանքներում հաղման անձավի մեջ մնալով իրավիճակից դուրս ելնելու անհրաժեշտ գործողություններում հապաղելով մեր խաչելությունը չի պսակվի հարության կենարար զորության։ Հարությունը չի կայանում մերժելի ատելությամբ ու թշնամանքով, բաժանումով ու քայքայումով, այլ սիրով եւ հայրենյաց սիրով շուրջ համախմբումով, նեղություններն ու դժվարությունները միասնաբար հաղթարելով, մեր ժողովրդի կյանքը ի հայրենիս եւ իսկյուրս սպասում է վշտերի անհապաղ սփոփման, չարչարանքներից հարմումի եւ հաղթական հարության։ Քրիստոսի պարգեված փրկության եւ հարության լույսը սիրներ ճառագում է զողություններ ստանձնելու առաքելության միջոցով, զողություններ մեկս մյուսի հանդեպ, զողություններ իր սեր ողջ ժողովրդին։ Այս լույսի ներքո է, որ եզրապաշտություն ընկրկվում է աստվածապաշտության առջև, մահաբեր ընթացքը շրջվում է դեպի կենսատու Աստված, տառապանքների մատնող գործողությունները փոխակերպվում են հարության կյանքի առումների, առաջնորդելով փրկության ու հավիտենության։ Մեր երկիր ու ժողովրդին պատվաստածներից վերհանելը, Արցախի կյանքը ավերներից բարձրացնելը եւ հայության ու հայրենիքի վերածնունդը հրամայական հանձնառությունն են իրագործելի ազգի բոլոր զավակների, քաղաքական կուսակցությունների, մասնավորապես մեծագույն պատասխանատվությունը գրող իշխանությունների կողմից։ Հայրենաշենք ջանքերը կպսակվեն հաջողությամբ, պետականությունը օրասական իրավիճակից փրկելու նախանձախնդրությամբ, անձնական հավակնություններից հրաժարվելով, պետության ու ազգի շահերը գերադասելով։ Այս ոգով եւ հաղթական հանգրվանի պիտի հասնենք մեր ցավագին կորուստների վերականգնման, մեր ազգային իրավունքների պաշտպանության, հայոց ցեղասպանության համընդհանուր ճանաչման մեր նվիրական ձեռքբերումները։ Սիրներ, Քրիստոս հարություն է առել եւ մեզ պարգեւել զորությունը նորոգվելու մեր հոգիները, մեր կյանքը։ Չհուսալեքվենք ու հետևաթափ չլինենք մեզ պաշարած փորձությունների հանդիման։ Զորացյալ մնանք հարության հավատով, հարության հրաշքը կենսագործենք մեր երկում ու կյանքում, ջերմ իր ձերով փարված մնանք մեր հարազատ բնորանին, կանխելու համար արտագաղթ հայրենիքից և հզորացնելու մեր պետությունը։ Տիրոջ զորակցությամբ հաղթարելու ենք մեր կյանքի դառնություններն ու արավիճները, հասնելով մեր հույսերի ու տեսիլքների իրագործմանը և հավության նոր կյանքի կերպմանը։ Ոգենորոգ այս օրը աղոտ բարձրացնենք, որ փրկիչ մեր տիրոջ օրհնությունն ու շնորհները սփռվեն մարդկանց սրտերում, խաղաղություն և բարություն բերելով աշխարհին, իմաստություն քաղաքական գործիչներին, պետական ու հասարակական կյանքը կարգավորելու և բարեկեցության առաջնորդելու պատասխանատվության մեջ։ Աղոթենք պատերազմում վիրավորված մեր զավակների առողջության, գերիների և անհայտ կորածների վերադարձի, մեր զոհված քաջորդիների և համավարակից մահացածների հոգիների հանգստության համար, մեր Տեր Հիսուս Քրիստոսի խոսքի մխիթարությամբ, ես իսկ եմ հարություն և կյանք, ով հավատում է ինձ, թեպետ և մեռնի կապրի։ Ով Սուրբ Զատկի հուսարատ ավետիսը, հայրենաշեն երազների իրագործման զորությունը, պարգևի աշխարհասփյուռ մեր ժողովրդին, և թող հարության աշխարհույսով զարդարվի երկնակամարը մեր ազգային եկեղեցական կյանքի և խաղաղ ու ապահով մնա մեր հայրենիքը, Հայաստան ու Արցախ աշխարհը, հավատքով ամուր, սիրով ու միասնական մեր ժողովուրդը, այսօր և միշտ և հավիտյանս։ Ամեն։ Քրիստոս Հայրա ներառոց։ Քրիստոսի։ Մեզ և ձեզ մեծ ապարտեսի։
Երկու մեր համարտակազային բարբարով, բանալս վերանս մեր, բարտալս հես, երկնավորը հայր, երկեր եվ ասեր։
աշակեցուր սրբության ողջան երկրից աշխեի վիճերում ցայ կյանք ու սարություն կարություն տողություն մեղած ծախոս ասացեք դանասոն մերում ծախոս ասացեք եկնավոր կակավորին մերուման մահի որ նստի կարս քերոբերյակաս Մեղա ամենասուրբ երկրությանը, որ եւ որ եւ ողքույն սրբո։ Մեղությանը Աստուծո, Հոստովանի առաջի Աստուծո եւ սրբու Աստվածածնի եւ առաջի քո հայրսուրբ զամենային մեղս զոր գործյալը։ Գանձի մեղա խորհրդով, բանի եւ գործով, կամա եւ ակամա, գիտությամ եւ անգիտությամ մեղա Աստուծո։ Մեղա Աստված թողություն շնորհես ձեր։ Մեղա հոգովս եւ զորությամ սորա, մտոքս եւ շարժմամ սորա, մարմնովս եւ զգայությամ սորա, մեղա զորությամ հոգվույս, խորամանկությամ, անզգամությամ, հանդգնությամ եւ երջոտությամ, շռայլությամ եւ ժլատությամ, զեղությամ եւ անիրավությամ, չարահավանությամ, հուսահատությամ եւ թերամտությամ, մեղա Աստուծո։ Աստված թողություն շնորհես ձեր։ Մեղա ճարք խորհրդով մտածս, նենգությամ, ատելությամ, խեթիր, մահանոք, հաջաբանոք, թուլությամ, խորնակական խորհրդով, արբական, գիգական, անասնական, գրաստական, գազանական, իգիշերի երի տվնջան, երազական գիջությամ և անարջական գար շաղտեղությամ, մեղա Աստուծով։ Աստված թողություն շնորհես ձեր։ Մեղա ցանկությամ մարմնույս, հեշտությամ, պղերգությամ, հորանջմամ քնով, շարժությամ մարմնույս և զազրագործությամ իպես-պես աղտս, հեշտալերությամ լսելյացս, արագությամ աչացս, ցանկությամ սրտից, իգությամ ռնգացս, պակշոտությամ բերանույս, անժուշկալությամ, շվայտությամ և արվեցությամ, մեղա Աստված թողություն շնորհես ձեր։ Մեղա ճարաբանությամ լեզվիս, ստախոսությամ, սուտ երդմամ, երդմնազանցությամ, հակառակությամ, վիճաբանությամ, բանսարկությամ, շոգմոգությամ, քսու դատարկաբանությամ և ծավու, զրախոսությամ, հերձախոսությամ և անիծաբանությամ, տրտնջելով, ճշգոհելով, բամբասելով և հայհոյելով, մեղա Աստուծո։ Աստված թողություն շնորհես ձեր։ Մեղա գողությամ ձեռածս, ագահելով, զրկելով, հարկանելով, սպանանելով և ընդքարշս ածելով, մեղա Աստուծո։ Աստված թողություն շնորհես ձեր։ Մեղա ամենայն ոտվածով շինվածույս և ամենայն անդամող մարմնույս, հնգյակ զգայրանոքս և վեցեքի շարժմամբս, վերամբարձ ոտնահարությամ և վայրակարշ մեղքությամ, հաճ և հայյակ խոտորելով, զառաջնոցն մեղանչելով և վերջնոցն չար նշավակ գոլով, մեղա Աստուծո։ Աստված թողություն շնորհես ձեր։ Այլև մեղա յոթնիցս հանցանող մահացու մեղող, հպարտությամ և մասամբ նորին, նախանցու և մասամբ նորին, պարտությամ և մասամբ նորին, ծուլությամ և մասամբ նորին, ագահությամ և մասամբ նորին, որգրամոլությամ և մասամբ նորին, բղջախոհությամ և մասամբ նորին, մեղա Աստուծո։ Աստված թողություն շնորհես ձեր։ Այլև մեղա ամենայն պատվիրանացն Աստուծո, անձնարելյացն և հրաժարելյացն, զիվոճս անձնարականսն կատարեցի և ոչ ի հրաժարելյացն հեռացա, զորենս առի և հորինացն հեղգացա, ի կարգս քրիստոնեության հրավիրեցա և գործովս անարժան գտա, գիտելովս չարն կամավ կորացա, և ի բարյած գործոց ես ինձեն հեռացա, բայց, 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 զորն ասեմ կամ զորն խոստովանիմ, զիանդիվ են հանցանքիմ, անասելի են անորենությունքիմ, աններելի են ցավքիմ և անբժշկելի են վերքիմ, մեղա Աստուծո։ Աստված թողություն շնորհես ձեր։
Այսուր, ասկես ունիմ միջնորդ հաշտության և բարեխոս արմիածին որդին ասուսով, զի իշխանության պտ որ տվյալ եկես, արձակես ես ես մեզ ի կապանած մեղաց մերոց, աղաջեմ ասկես։ Տեր ողորմիա, Տեր ողորմիա, Տեր ողորմիա, ողորմեսից ես մարդասերն աստված, և թողություն շնորհես ձեր ամենայն հանցանած ձերոց, խոստովանացելոցը և մոռացելոցը։ Եվ ես կարգավս քահանայական իշխանության և հրամանավն աստվածային, թե զոր արձակից եք երկրի, եղիցի արձակյալ հերկինս, նովի բանիկն արձակեմս ձեզ համենայն մասնակտուր հմե մեղաց ձերոց, ի խորհրդոց, ի բանից և ի գործոց, հանուն հոր, և օրդվող, և օրդվույն սրբող, և դարձյալ դամս ձեզ ի խորհուրդս սուրբ եկեղեցվող, զիզոր ինչ գործից եք բարիս, եղիցի ձեզ ի բարեգործություն, և ի փառս հանդերձյալ կենացը, ամեն։ Oh,
սոմերում դպիր, հայրիր, հաղթրության ձեզոք է որ, իսը մար, այն է սաղոտ է որուշում, ալելուկ է երդրթոք է որ, հաշտրյակ, հատերդ է կողտախոտ ասացեք, Աստվածային սուրբ
ներկնայի ամա անարա եւ անապական որոշում ըստիալներո Եթե ով ուտի ցեյա ցե այս մանը, կեցեյ ավիդյան,
Եվ հացն զորեց դաց մարմինի մե, զորեց դաց վաս ընկենած աշարի։ Սավատացնոս Քրիստոս Աստված մեր, պահյան, պահպանյան, ազգսայրը զեկրեց, Հիսայրը զնյայրից, ներկա համակումարյան ավատոր ժողովս և ընտանի Քրսոցին։ Շնորյա կատարյան առողցում հոգո է մարնոն հովանյակ սուպ և պատվական խաչիքոյի խաղության։ Հրկյա հերևելի և անրպշնամույն արժանավորյակ գողության փառավորել սայր և զորդ և սուր հոգին, այժմ և միշտ և հավիտյանս, հավիտենից։ Քրիստոս հայրավի մերելոց, օրինա և հարությունը Քրիստոսին։ Քրիստոս հայրավի մերելոց, օրինա և հարությունը Քրիստոսին։ Քրիստոս հայրավի մերելոց, օրինա և հարությունը Քրիստոսին։ Մեզ և ձեզ մեծ ավետիս։ Thank you.
Վախաղ անում են մենակ երեխեքը։ Մենակ երեխեքը։ Լավ, ինքը քաթը։ Ման, այս մանը։ Լավ, ո՞վ է նկարում։ Արմանը նկար կուարկես, բայց